Reklam. Parev. Parev Sireliner. Parev Halep. Parev Halepçik. Dijvar yer bu şapat mıner? Ançal çapat çune çanklay. Polorus giden kaçınkan. İnçu yev gargem vor voç megi iskavis mekme badras çer. Բայց այսօր անցամ պիեսալ հարուտնալ մեր հյուրնալ անինալ որոշեցինք որ պետք է ելենք պետք է շարունակենք որովհետև գանկի շարունակելի է մենք այդ ազգը չենք որ մեկ պատերազմի բարդության արդյունքով գճոքինք եւ գնստինք բոլորս պետք է վերագանքնվինք ետ ուժ հավաքենք ու շարունակենք այդօր համար ես ուզեցի այսօր շատ հետաքրքիր, շատ աշխատասեր հյուրում հետ զրուցել մեկ ժամ եւ կգարձեմ որ բավական հարուստ զրուցում պետք է լա։ Պարեվանի, ուրեմն ասեմ իմ հյուրս Անի Էպլիգատյան Շվեյցարիա է այսօր մեկ ժամ մեզ հետ պիտի խոսինք եւ հարուտն էլ մեզի հետ է բերության ըստ սովորության։ Պարեվ հարուտ քեզյալ։ Պարեվ, պարեվ Սաղո, պարեվ Անի, պարեվ Անտիսադեսեն։ Անի ինչպես ես։ Բարև Սաղաթել։ Լավ, լավ, լավ պիտի լանք։ Շնորհակալություն ձեր տարած աշխատանքին, իսկապես ցունալ եւ հարուցը շատ հետաքրքիր կապար մնա, հետաքրքրական է ինչ որ գնենք եւ այս օրերուն շատ կարևոր է մեր Հալեբը գտնենք, կարո դառնենք կոնաստելով։ Այո, այո։ Շատ լավ։ Երկուրի սկսինք, որովհետև շատ բան գարձեմ խոսելիք, շատ հետաքրական նկարներ ղրգեցիր։ Ցույցերը սկսինք, միշտ առաջին հարցումը, որ բոլորին գարցնեմ, որ ով է Անին, ինչպես դու քեզի ներգրավեցնես։ Քեզի չջանցողներում մարավան։ Հալեբայի հնակետ։ Հալեբայի հնակետ։ Գարչ կդրուկ։ Շատ լավ։ Լավ։ Որև դեմ Հալեբ ծնածեմ, հայեմ։ Ահա, ես Սուրիացի եմ, Հալիբսնած եմ, հայեմ եւ հնակետ եմ, ասի երեք հիմնական բաներ։ Շատ լավ։ Լավ, առաջին մասը նախքան քո մասնակցությանը ընդմիջեն խոսիլը, առաջին մասը միշտ կխոսինք դպրոց, մանկություն, ընտանիք, տուն, հաստե։ Ինչպես կուզես սկսել, Բաթմեն։ Ուրեմն ծնած եմ, սկսենք Սալում հիվանդանոցը, դոկտոր Մերուժը, որ հայրը հնակետ էր, չեմ գիտեր եթե հաստեցություն ունեցած է։ Հաջախած եմ նախ Մանգաբարդեզը Սահակյան, վերջը ես միշտ փոխած եմ, ամբողջ կյանքս համալսարաններ փոխած եմ քաղաքներ, նույնիսկ Մանգաբարդեզեն նախագրտական Հայաստան, նախագրտական նախագրտարան Հայգազյան, աղջիկս բաժին, եւ վերջ կարեն եպեր Ջեմարան։ Եվ pedagogan համալսարանը հնակություն ուսանած եմ, Հարևի pedagogan համալսարանը։ Նույն ժամանակ Արշիլ Գորքի կզակցություն եւ Երջախումբ Մեսրոպ Մաշտոց լոգիկա ծած եմ հոմենտմեն եւ ատլետ։ Եվ լեզուներու հետաքրքրություն ունեմ ծած եմ, այսինքն հունարեն եւ հայ վերազատեն հունարեն ուրած։ Հիմա հանկիստ քանի լեզու գոհսիս։ Հիմա 4 է հիմնական, հայերեն, արաբերեն, անգլերեն, ֆրանսերեն։ Բայց հունարեն, ռուսերեն ալերած եմ, որ առանց կորձածելու գումարն ամար չխոսի եթե գումարն։ Լավ, դունդ հաստե շրջաբաթ, ինչ գիշես, ինչ կամ իդկիտ մեջ մնացած։ Ուրեմն առաջինը, սկիզբ առաջին դունը Ազիզիե Թիլել այդ շրջաններ, Հայգազյանի մոտ էր աղջիկանց բաժին, վերջ փոխադրվեցանք Աստվածածինի մոտ վիլաները, Art River ընդիմաց։ Okay, գետրոնական դեր։ Եվ հետաքրքրական է, որովհետև մանավանդ երկրորդ տղամասը, որովհետև հայությունը միշտ կտեսնեի, երբ որ եկեղեցի բուկային գիրակի օրերը, մայիսյան գաբույթ հակված գիները, որ բուկային աղոթելու, եւ ինչ որ նկատեցի, երբ որ Եվրոպա եկա, չունին լալու, որ կաթողիկ են, չունին այդ սովորություն, եւ հարցուցի, զարմացա, որ այսին կաթողիկները Եվրոպայի մեջ են, այդ սովորություն արդյոք ուրգե եկած այդ մայիսյան գաբույթ հակվելը կաթողիկներու մոտ, քանի որ չեն ճանչնար, նույնիսկ կաթողիկե մայրաբետներու հարցուցած եմ, զարմացան, ասի մի սուրյո մեջ այսպիսի սորություն մնար մայիսյան գաբույթ աստվածածին նման, չէին գիտեր, զարմացան։ Այսինքն սուրյո հադուկ պամմեն ես երևույթին։ Երևի, այո, որ սուրյայի մեջ կրիստոնեությունը, մի կուցել ավելի
չեմ դեր ինչ կան օրթոդոքս սպանալգա Մարիամ Աստվածինի անձեր լավ ինձի միշտ հետաքրքիր է աշ ընդրած մասնակցությունը հիմա այսինքն հալեպ միշտ կարծեն հարցում մգա այսպես քիչես երբ որ պամի վիդուսանից քեզի կարծեն ինչ վիդը լաս հետո կամ ինչ վիդնես ինձի հետաքրքիր է ինչ միջավայրը անցարի եւ աշ հնակիտությունը ընդրեցի արդյոք հադուկ մարտիկ կային որ այսպես քեզի օրնակ ճամփադվին կամ ցուն դեսար այսպես աշտվեցար եկու աշխատություննալ պատմեմ հազիկով ուրեմն ես գարձեմ միշտ փնդրած եմ արմատներս եւ ինձի միշտ նեղացած է որովհետեւ շատ քիչ ասկականներ ունեի սուրյո մեջ եւ ընդհանրապես ցուրսն էին եւ գտեսնեի մեր տրածներ առաջին շենքի մեջ քրիստոնյա արաբներ էին Եվ բարի հարգը մեզ մայրն էր, վերի հարգը զավակներն էին եւ շատ իրենց կողը քերտաստաններու կային։ Եվ ինձ միշտ հարցում գլար որ ինչու ես չունիմ այդ քերտաստանը։ Եվ մորս ագարսն է ինչու իրենք դարբեր լեզու խոսին տելևիզիոն դարբեր հերադեսին դարբեր լեզու եւ ես դարբեր լեզու։ Գսե երգիր մը չի գա ուր որ իմ լեզուս խոսին։ Եվ գսե գա, բայց գսե հոն հերադեսին ուրիշ լեզու խոսին ռուսերեն։ Ինձ համար արդեն աս մանգուտենես սկսկայ որ շատ դար օրինակ այսին ինձ համար միշտ աս արմատներու հարցումն է անոր համար դիդարձեմ հնակիդությունն ալ որպես effort ընդանիքիդ արմատները դիա մուկա չես կնար ավելին գտնալ ուրեմն գործես քու որպես ask կամ որպես մարդկություն արմատները փնտրել եւ մենք ընդանյոք շատ արցագուրտներու ժամանակ դբրոցնալ բդույթներու գտանեին սուրիա շատ հարուստ էր հնակիդական վայրերով Եվ շատ հետաքրքրական էր, իմ համար Էբլան հետաքրքրական էր եւ 2000-ին Քարնան Պալմիր այցելեցին դան իսկեսեդը եւ այդտեղ գայդը փածադրեր հարց շատ հարցներ կարծեն։ Եվ վերջից ինչպես կնամ քալի եւ աշխատի վաստի, ասավ չես կնար աշխատի, եթե հնակիցություն չուսանես։ Այդ օրը որոշեցի, որ ուրեմն ես հնակեց դիտելնամ։ Այս բակալորիայի քնտենը վեճ կդադամսեի, որովհետեւ որոշում առնել վեճնական ավելի դարբեր։ Եմեց օրը ասացի, որ ինձ համար ինձ միշտ խորուրդ կուտար, կայմար կդադամսի իրավապահություն, թե հնակիտությունը սավ, իրա հնակիտությունը է ավելի ուրախ կյանք ունենաս, կայմար իրավապահությունը պաստապան միշտ լուրջ հարցերում է չէ։ Եվ այսպես ընդրեցի աշճանպան։ Հիմա օրինակ այսօր գնախնդրես, որ հնակետ չլայր, ուրիշ պամը իրավապանը լայր։ Իրավապահությունը միշտ նպատակ եղած է ինձ համար որը մը գուզեմ ունել այսօրերուն պատերազմի վերջին կարծեր սուրյո պատերազմի ժամանակ զղջացի որ ինչու քարերով գսպաղիմ եւ մարդոց վիրավոր այսինքն եւ որ ցավ գտեսնես սկսես երանի եւ փորձես ինձ քնություններ անցի որ մարդասիրական լամ եւ քնություններու ժամանակ արդեն դեսա որ իմ ուղեղը հնակեդի պես կմտածեք ամ առաջին հանքրվան անցա ժնևեի արդեն երկրորդ հանքրվանի եւ հարցավ քնությունները թիմած ժամանակս պատասխանները ճիշտ հնակեդի մտածելակերպ եւ այն ասի մարդիկը պիտի խնդան ասին չէ գերե եւ հիմա ընդհանրակ այս օրերուն ինչ որ բադայիցավ գսկամ հնակիությունը շատ կարեւոր է եւ իր տերը ունի որպես հնակեդի մոնտեն օրինակ հնակեդը եւ շատ մարդիկ որ հնակիդությունը մեծ տեր գնախաղար ամեն տեսակետով ասկի մը պատմության մեջ եւ մեր պատմությունը ծանոթացնելու ուրիշ տեսանկյուն է Կային հալեպ շատ հնակետներ ճանոթ, այսինքն ոչ միայն քուսերուն դեթ վստակ քուսերուն դեթ մեխանոկի այդ արդեն սկսավ, բայց կային դերյագես անցամ չեմ ճանոթացած, բայց գիշեմ քիրք մգար դոկտոր Քեշիշյանի քիրքը։ Ինքը հնակետ չէր, կարծեմ ագնապուժ էր, բայց քիրք ուներ եւ ադի էր առաջին իմ քիրք հայերենով էր, անոր մեջ են գարտայինք եւ չիկացած կբադրաստվեինք։ Չեմ ճանոթացած հնակետի անսնաբես մոնտեն շատ կարդացած եմ իր մասին ինքնալ ինձ շատ այսինքն լուսաբանած է բայց վերջ է սկսել ես իրականության մեջ առաջին երկու ամիս համարսան երբ որ կա ինչպես նկատի ունեի հալեպչիներ ճանաչին ճանոթ հնակետներ գանկերջի հիմա մեր սերունդին այո բայց ավելի մեծ այսին հեդսկային սիրուն դեր Վարդանյանը նանորը եւ Քամիշլին աղջիկ մգար եւ մեզ մեվ նոր սերունդի մեջ եղավ ինձ մեկ տարի բարձր Մարիան Խարակաշյանը գար եւ այսօր իրենք այսօր կաշ այսինքն դեր գշարունակեն ինչ այսօր դու նշանակես կոր կամ
իրենք վերջացուցին, բայց կարծեմ չի շարունակեցին։ Այսինքն գաբի մեջ եմ, արդեն իրենք ընդանիք կազմեցին եւ ուրիշ գործ անց։ Ճամփան ուսումնական գիտական ճամփանալ ներգրավեցնես։ Այո։ Ես քիչ սպասիր, բաչլերսի մագարտագին եղավ Հալեբի մեջ։ Այո, այո։ Հետո հետո ինչպես։ Հետո Փարիզ գացի մաստերս սերի։ Էլ ոչ։ Հիմա արդեն PhD ունիս։ Այո, PhD-ս վերջացուցի, մնաց պիտի բաշխանեմ այս կորոնայի պատճառով կարող։ Ճամփանալ ներգրավեցնես այս ինչպես։ Այո, սիրո։ Ուրեմն ես բաշխտորս 4 տարի Հալեբի, Հալեբի համալսարանը, վերջը մաստերսս Փարիզ գացի Սորբոն համալսարանը, ուրարդական շրջանի մասին պատրաստեցի, երկու բաժիներ, առաջինը Էրեկունի Բեղումներում մասնակցեցա Հայաստանի մեջ, ֆրանսական խումբինեդը, եւ երկրորդ տարին նորեն Բեղումներում մասնակցեցա, բայց որովհետեւ արխիվներ ռուսերեն սովորեցա, բայց արխիվները ցերցկելը դժվար էր։ Ուրեմն այդ շրջանին բդույթ մարի բեղուներենի հետ կացի Թուրքիո եւ Բարսկաստանի մեջ գտնվող հնագիտական ուրարդական վայրեր այցելեցի եւ անոր բարի մաստերսը սեգրորտը։ Իսկ վերջը Շվեյցարիա եկա եւ Սուրյո քրիստոնեական ինչպես սկսավ քրիստոնեությունը Սուրյո մեջ, այդ մասին է թեզս Գանտիաներու միջոցով։ Իչ վերջ նկարներու է որ անցատարնանք արդեն ավելի պատճառ լավ։ Լավ, բուն նկարները սկսենք։ Ռաժնի եթե գաճիս։ Առաջին նկարանի հրամ է։ Ուրեմն ասի առաջին նկարը արձեմ 1995-ին է դեր զոր առաջին այցելությունը ընդանյոք եկեղեցին վարը, առաջին դպավորություններ, որ ինչ սելեկցիա սպանություն եւ ինչու ընդանիքի մասին, այսինքն որոշ դերմը չեմ գիտեր ավելի հերո։ Դպավորիչ էր եւ գարձեմ ամենե դպավորիչ։ Շատ քիչ նկարներ իմ Միշայլոց գրծա Հալեբենք, որ Հոնչեի վերջին շրջանին, վերջին այցելությանս մի քանի նկար, քանի որ էլեկտրագանցում քիչ կար, աս մի քանի սիրած նկարներ գրծած կանել, ասի մեկն է հանձնում։ Մեկ ունի ստեր Հալեբի մեջ, ոչ թե բոլորն էլ լինա։ Մեծ մայրս եւ մեկ հորակույրս եւ ամուսինը։ Երկրորդ նկարը ասի կեսաբի մեջ է Աստվածածնաւորը։ Մեր ընտանիքը արի ունենար մի քանի տարին անգամ Աստվածածնա շրջանին է, որ թուրսենք ու կային, եւ շատ մեծ ուրախություն էր եւ շատ կգարոտնամ այդ օրը։ Ասի ընտանիքն է, որ ֆրանսային ամերիկային եկած են, մեծ հայրս եղբայրը Մելկոնը Գրիգորը, եւ ընտանիքը այս խմբային նկարը մնացած է իշանակ։ Կպատմես քիչ մը ընտանիքի մասին։ Այսինքն ես չեմ ուզում ասեմ, ուզում որ դու պատմես։ Եղավ։ Ուրեմն ընտանիքս մորս կողմը Սասունցի են, եւ մեծամասնությունը արդեն թուրսն էին, երկու մորակույր ունեի Հալեբ։ Հորս կողմը մեծ մայրս Հաջանցի է, իսկ հորս հայրը, հորը կողմը Բոլսահայ են, հայրս ծնած է Ռումանիա, եւ վերջը այ մի քանի տարի անցած են Հունաստան, եւ վերջը եկած են Սուրիա։ Իր հայրը Բոլիսեն է, Հոնտադավոր եղած է, այսինքն Վանի մեջ տադավոր եղած է, շրջանը թես Հիվադոս եղած է Հայաստանի այդ անկախության շրջանը։ Իրենք փախած են թե Ռումանիա եւ Եվրոպա, եւ վերջը լսած են, որ Սուրիա մեջ շատ ավելի լավ է պայմանները, հայություն կա եւ այլն։ Մեծ հորս հայրը Հայգազյան դպրոցի դնորեն եղած է շրջանը, իսկ մեծ հայրը Սպաստապան էր։ Շատ լավ։ Աջորդե։ Ասի Ջեմարանի մեր ավարտած 2003-ի շրջանավարտ մեր խումբն է։ Աս նգարը Facebook-ի վրա տրած էի դարիներ առաջ, դագամի Ֆրանսիայի Փարիզ, եւ շատեր գսեին ինչ դպավորիչ նգար էի փանակ մը պատրաստված է, օդարներ ֆրանսացիներ։ Գսիրեմ կամ որ տասնգերներս բոլորը մեջն են, եւ հիմա ամեն մեկը դեղմն է։ Ուսամ
Իշենք իրենց մեկ-մեկ նայենք ուղորուգի։ Գրեթե բոլորին գիշեն, բայց չեմ գիտեր, վերջերս խմպակմը, ընդհանրապես աղջիկները գնեն խմպակմը գխոսինք, վերջերս լուրերը փոխանցեցինք, ով քանի զավագոնի ուրեմն, մինչև Ավստրալիա հասած են, մեծամասնությունը Կանադային, հալեպ մնացողները կան, Լիբանան, Բեթին, Արուտինգինը, Գովշենյանը Լիբանան է, Տալար Խուբիարյանը Դուբայ է, Ազիգը, Ազնիվը Հայաստան է, Անժելա Նաճարյանը Կանադայի է, Մարիա Դիկրանյանը Կանադա, Ձերուն Ղազարյանը Ամերիկա, Ռենա Դերարտինյանը Ամերիկա, դեսա իրենց ամերիկացի, Հայաստան 2013-ի մասմը դեսա, Արազ Բերբերյանը, որ Քուետ է, Արազ Հադայա Չալասյանը Կանադայի է, ամեն։ Հուսամ 2023-ին արիթ մգլա մեր 20-ամյակի արիթով հավաքվինք։ Ասոցում է հենակետ մեկը չի գա, բացի կեզմ է։ Սիրունը և Նանորը հնակիտություններին, Սիրունը Կանադա և հիմա ինչ-որ տուրիզմի սպոսաշիր շուրջան վերապերյալ գաշխատի և հնակիտության այդ կաբունի այսինքն Արմանի վակեյշն է անունը։ Բարևներ Սիրուն, հետ է մեզ կաչորդաջիս։ Ուրեմն ասի համալսարանը, արդեն հալեբի համալսարանը, գարձեմ երկրորդ տարին էր, մեզի ամեն շաբաթ հնակիտական վայրեր գայցել էինք, և երբեմն ընգլար, որ երկու օրվա համար, ասի երկու օրվա բդույտ էր, և այդ գիշեր մնացինք Վանքմը, ասորիներու Վանքմը, Թել Ուարդիատ շրջանի մեջ, Հասակի և Թել Թամերի միջև, և ասորի դեր հայրները իրիգունը մեր հետ ընտրի կրած ժամանակ շատ հետաքրքրական զրույց ունեցանք, որ սին դարբեր գրոնքներ և դարբեր ասկություններ գային, և մեր ուսուցիչը Համիդու Համադը, որ սրճակույն հակած է, շատ լավ էր, և գինը ճապոնցի էր, մեզի շատ լավ, այսինքն հինգ տրած էին, իսկապես հալեբի համալսարանը գտնում է լավագույն համալսարանները, որ ավարտած էին, և շատ լավ ուսում ստացանք, մանավանդ որ գնայինք այցելել և դեղվույն վրա ուսումնասիրել հնությունները, և շատ հետաքրքրական է զրույցները, և նույնիսկ իսլամ մեր ընկերները, տասընկերները այդ օր այդքան, որ հիացան, հարկեցին ասորի դերհայրները, հաջորդ տարու դու անոնք ասին, ով որ գուզեք հալ աղոթելի գեղեցին մնար, բոլորը մտան և խաչ անեցին և աղոթեցին, դպավորիչ էր այցելությունը։ Աստնգարը Հայաստան է, հիմա ես Հայաստան առաջին անգամ 99-ին այցելածեմ, ասի երկրորդ անգամ էր 2005-ին, համասկային ամեն դարի ֆորում գնե հայ ուսանողներով, աշխարի 4 կոմեն հայեր գավաքվին, երկու շաբաթ կամ երբեմն 3 շաբաթ Արցախն ալ շրջանը գնեին 1 շաբաթ, մեր դարին չի գար Արցախը, 2 շաբաթ էր, մենք 7 մասնակցողներ էինք հալեբեն, Նանոր Ավնյանը, որ հիմա Կանադա է, Քևորգ Աղբաբյանը, որ հալեբ է, Անի Թոպալյանը հալեբ է, Թակուհին Մգրդիչյանը Ֆրանսա է հիմա, իրեն հետ այսին, իրեն ամենե շատ կնամ դեսնել, որ որովհետև ամենե մոդիկն է, 7 ժամ պետք է երթամ, որ դեսնեմ, բայց Եվրոպայի չափանիշով մոդիկը սվի, Մարիա Դիկրանյանը, որ Կանադա է, Թալար Եփրեմյանը Կանադա է, և 7-րդը ես ու և մարդիկ կա, որ արդեն ամերիկային, ֆրանսայեն, գիբրոսենգային, լիբանանեն, որ ընկերներ եղանք և գավի մեջ էինք, և մեջտեղը տղամը գա Դոբրակ բռնած, այդ տղան Միքայել է անունը, Էկմեկչյան, ինքը Մարսեի հայ է և Ժնև էր աշխատել և Արցախի պատերազմին գնաց մասնակցեցավ։ Այս վերջին պատերազմին նկատի։ Ասի ես ուրեմն երրորդ տարին համալսարանի հայագիտականի երթայի Կրապարի Շահան Սրբազանը, որ տազավանդեր, շատ հետաքրքրական հաջելի էր, և հայագիտականի աղջիկները սովորություն ունեին երթային ձերանոցը հալեվի և ձերուններուն հետ խոսեին, և Սողոմոն Հոպարին մասին շատ խոսած էին, ես ահետեր մեկերբու անգամկացի, և շատ հետաքրքրական անձնավորություն մներ, շատ հայրենասեր,
Լիբանանի պատերազմի մասնակցած եւ երբ իր սենյակը մտնած ամեն նկարները վերջին արդեն հրանտինքն է բոլոր բազմական դեմքերը եւ ժամերով գխոսեր եւ շատ հաճելի էր ամեն հալեւ երթալու սամայման գայցել էին իրեն գարձեմ պատերազմի ժամանակ արդեն մահացավ Աղջիկները Մարիա Դիկրանյանը Կանադայի Անի Չալյանը Հայաստանն է եւ Սյուզին հալեւ եղածը Հարուց մեկած կոմեդ երթանք գարձեմ կոմենտներին Հարուց Այո սաղո Այո Մեկլարյան Okay. Me on Okay. Okay. Ayo, me on. Yeah. Okay. Talin Mughalyan, Parevner Amerikayen. Հասմիկ Սանոսյան Թեմիզյան, Փարի Երեգո Հալեբ, Նայրի Աթամյան, Գարոդով Փարևներ Հալեբահայեր, Մանուշակ Տեր Վարդանյան, Փարի Երեգո Հալեբահայեր, Սևան Կալենտերյան, Հետաքրքրական Ջուղը, Հնակիտության համար վստահ, Քևոր Գյուլումյան, Փարևներ Բոլորիդ, Հետաքրքրական է Ձեր Հայդակիրը, Մարիա Իսակ Աբակջյան, Փարևներ Անի, Բետի Գևշանյան, Փարի Երեգո Սիրելիներ, հաջողություն անի, Մարինա Վիկի Էբլիգատյան, Չաղլասյան, հաջողություն անի, այս կան միան, և կան շատ կան միան, որով ման նոր ալ գտեսնեմ որոք է, ասպես վերջին վարգավաները, Մարիա Դիկրանյան Շահբազ, Փարևներ Բոլորին, Ձեր Վարձքը Գադար, Հիշադակելի և Վերեին, Անի ջան, Միրո Չաղլասյան, Փարևներ Լոս Անջելեսեն, Նուբար Դոլմատ ջան, Փարևներս Բոլորիդ, Սաղո Հարութ Եվանի, Հադուկ Փարևներս Հորդ Սիրելի Մատիգին, Նանոր Ավենյան, Փարևներ Սիրելի Սաղո եւ Քրո ջան Անի։ Ուրեմն Սաղո միան եթե կոմենտներ կան, չի հասա գարտալու կամ չի գարտացի, հաջորդին գավելցնեմ անշուշտ, օքեյ։ Շատ լավ, շատ լավ։ Որովհետեւ Մարգանը մի քանի հատ նույն ժամանակ եղավ։ Լավ, մենք մեկ չարնագենք արդեն։ Ուրեմն, այս նկարը ինչպես էսի այդ անգյունն է, որ ուրգեկը դեսնի արտրիվերը և աստվածածին եկեղեցին, Եվ գսիրեի հոմ մեկ ուսանալ և աշխադիլ գամ թիդել, գամ կիրկ գարտալ, և թիմացը մեր թրացիները գային, բաղդոյանները, Մարի, Սևան, որ շատ ժամերով գխոսեինք երբ եմն, ոտելավ է լարվադոանը պանայի ժամերով այցելություն գնեինք, սկա� միշտ ծգտում ունեի, երբ ուսուցիչմը բարդագանություն բանչեր, հայ գագան կամ հայության հետը գաբել, և ընդհանրապես կսեին այո, պես մենք այդ շրջանը չենք ուսումնասիրեր, մեր գետրոնացումը Սուրյո է, և մեկ ուսուցիչ այդ արիտը դվավ, մեր հին լեզուներու և քիրերու տասներ, երրորդ և չորրորդ տարիներն էր, Թամամ Այյուբ էր, շատ լավ ուսուցիչն էր, ընդհանրապես բոլորը լավ էին, բայց ինքը հատկապես, և ուսումնասիրությունը ըրի հայերեն դարերուն, այսին այպուպենը և ատկի առաջ ինչ էին։ Շատ հետաքրքրական էր ինձ համար և ներգայացուցի և ինքը որոշեց այդ ուսումնասիրությունը քնության մեջ մտցնել, այսին քնության բարդաթիր եղավ և քնության պերավ առաջին հարցումը ով է Մեսրոպ Մաշտոց։ Եվ ինձ համար շատ հաջելի էր Արապյանով գրել քնության ով է Մեսրոպ Մաշտոց։ Եվ Եվ հարկանքով էր, ընդարով ես կսիրեին գարտեին, և իրենք շատ հարցումներ գարցնեին, և մի քանի ամիս առաջ տասնգեր մը հիշեցուց ինձսավ գիշեմ, որ Մեսրոպ Մաշտոց է, և ճիշտ հնչեցի, ու չես մարցած։ Եվ շատ ծեղասմանության մասին
Ես մեկ բարձի խոսեցա բոլոր 10 ընկերներս իրենք պաշտպանեցին, այսինքն բարեպախտ ապար մարդիկ էին, որ հարկանք ունեին։ Ուրեմն ասիք գուկանք բեղումներ ու կորզնական բաժինը, մասնակցած եմ Սուրիո մեջ, Ֆրանսայի և Իտալիայի մեջ և Հայաստանի մեջ հիմնականապար, ասի լավակույն փորձառությունս էր Թել Մոզան անունով, Կամեջլի մոտ հնակիտական վայր մներ, որ աշխատանքը կսկսենք արդյոք 3-ին կարծենայինք, 3:30-ին արդեն վայրը դելայինք, 4-4-ին կսկսեր աշխատանքը, մինչև արդյոք 9-ը բեղումները, օգոստոս ամիս էր, վերջը 9-ին, վերջ 9:30 նախաճաշ, և մինչև 12-ը արդեն վրանի վես արևին դա գտնեին, վրանի վես այսինքն գդոր գլարեին, որ գնայինք ավելի հանգիստ աշխատին, և գեսորե վերջ դան մեջ ինչ-որ մաքրել և պացադրություններ կրել, և այդ 1-2 ամսվա ընթացքին անպայման այսպիսի խենց խրախճանք մնագնեինք, որ ուրախանանք, զվարճանանք, ավազան նգար պայտ չուր չի գար անորամար մեջը գբարենք, որ և այս խրախճանքին նյութը, այսինքն 2000 դարի վերջը, 4000-ին, ինչպես գերևագայինք և հակուսները։ Նա ինչի հետաքրքիր է ընթացքը, process-ը, երբ որ ինչ-որ բան մը գպնդրեք, ենթադրենք Աս Թել Մոզանի անապատի բարակը, բաներ մը գնաս պատմել, ասենք մարդիկ տեղյակ լինեն։ Հիմա ինչպես վայրը ընտրելը ընդհանրապես, հիմա հնակիտական աշխատանքը ինչպես է, հնակետները ընդհանրապես կփորձեն ինչ-որ պատմապանները գրած են ստուգել, այսինքն շատ վայրերում ասին կգարտանք քաղաքներում, բայց չեն գիտեր ուրեն, օրինակ Էբլայի բարական, Պաուլո Մատիանով իտալացի մներ, գիտեր, որ Էբլանով քաղաք մնա, բայց չէր գիտեր ուրեն, ուրեմն 1960-ին միջև փնդրտեց, և շատ ծախսիկն է, որ համալսարանեն բիդիկա Իտալիային և հետո խոպեր է, վերջը վերջո իվամը մարդիսի մի դիչի կտնանակ կաղաքմը չի գա հիշված է, վերջը վերջո կդավ Էվլա կաղաքը, որ այսօր նշանավոր Իտլևի շրջանի մեջ է, և շատ պաներ փոխեց Էվլան կտնալ, օրինակ դարիներ գտեվ է բեղումը, 40 դարի պետք է վեղես, որ նման կաղաքմը կտնաս, կա որ շատ կամաց է ընթացքը, և շեր դար շեր դիշնաս, և բոլոր արձանագրես, վերջ ուսումնասիրությունը դարիներ գտեվ է, բայց Էվլան երբ որ կտան, ունակ շատ միշտ պատմության մեջ գարձած են, որ բոլոր մշակույթները չուրի եզերքը գծակին, այսինքն չուրի եզերքը մեջ դերքը, բայց Էբլան այդ շրջանին էլ ինչ-որ ուսումնասիրեցին, ոչ կետ կար, ոչ լիճ կար, ոչ ձով կար, ուրեմն ինչպես այդպիսի հարուստ մշակույթ մը գրծած է ստեղ զվիլ առանց չուր ունենալու, և մինչև մահ չենք գիտեր պատասխանը, որովհետև ուներ իր լեզուն, իր քրականությունը, իր քրատարանը մեծ, Թել Մոզանը նոր են բավական 25 տարի UCLA-ն ամերիկյան խումբ մներ, որ իտալացիներ էին բուչել լատիները, և բաներ, մայրաքաղաքներ հուրիտներու, և այդ շրջանը քյուրդեր էին, և ամեն շաբաթ իրենք շատ լավ սովորություն ունեին, հնակետները և դեղացի քյուղացիներ գուկային, և հանդիպում և հարցումներ գարձեին, և դարիներու ընթացքին այդ մարդիկը գիտան ասվայրին հարկը և իրենց նախտիներում պատմությունը ձևով ասպայերի, և միակ հնակիտական վայրն էր, որ պատերազմի ժամանակ դեղացիներ իրենք պաշտպանեցին, և ոչ մեկ քողություն կամ ոչ մեկ ձևով վնաս չհասցրեցավ։ Եվ քյուրդեր են, չէ, քյուրդական շրջանը։ Այո, քյուրդեր են այդ շրջանը, և թեպ մնալ բադայեցավ, քանի որ ամերիկյան խումբ էր, ուրեմն տեսպանադունեն շապատավերջ մեկան ամերիկյան տեսպանադան պաշտոնյաներ ամերիկացի, և իրենց կբդեսներ, այսին, թե հնակետներ, թե տեղացի քյուրդ քյուղացին, և չեր գիտեր, որ հայգա, միակ հայն է խմբի մեջը, և պատմած ադեն այդ շրջանի պատմությունը, թե հնությունները, թե պատմությունը, սկսավ ցեղասպանությունը պատմել, ինձ համար շատ սկացական էր, որ արդեն Սուրիո պատմության հետ կապված է մեր պատմությունը, և ցևով մը շատ հուզիչ պահ մներ, և չգիտա, որ հայ մը գար այդտեղ։ Ասի արդեն Փարիզի հայ դունն է, ուրեմն Փարիզի մեջ հայ ուսանողներու դունը գա, որ 14 տաղամասի հարավի մեջ, ուրեմն հարագացարանը 40 դուներ գան, դարբեր դուներ, դարբեր երգիրներու համար է,
Հայ հայ ուսանողները դունը ճարտարապետություն դուրսեն հայկական եկեղեցի գնման եւ ներսը ուրեմն 80% հայ է 20% օդար են եւ աշխարի 4 կոմեն հայեր եւ ուսանելու գերտան Փարիզ հոնգման եւ շատ հաջելի մտնոլորտ մնա իրար ծանոթանալու միասին գեպենք եւ կծանոթանանք եւ շատ մշակութային ելույթներ կգազմագերբենք, լավատմություն, ով որ լեզու չգիտեր իրար գսորեսեն, շատ հետաքրքրական չերմ դում մներ, շատ հետաքրքրական հանքերվան մներ գյանքիս մեջ, և մեջը գան երկու Սուրիա հայ, արջևը գաբույթ հակված Վրեժինա Արնեքյան անունով Հոմսի հայ է, բժշկուհի է, այո, և վերջը Դամասկոս փոխադրված, հիմա Փարիզ է, բժշկուհի է, և Կամշլիեն Պապկենը գա, վերը կանքուր մազերով դղա է, Բադուհանին կով, չէ, այո, այո, ինքը Փարիզ է, ինքն էլ քիմիաքեդ է, դոկտորական ունի, և հիմա Ֆրանսա գաբրի, Փարիզ պես ուսանեցավ, Կամշլիեն հայր, և միսները Ֆրանսայեն, Բուլգարիայեն, Լիբանանեն, ամենտեղ էլ գային. Անի հոստ հարցումը գա կոմենտներում մեջ, կուզեմ փոխանցել, ուրեմն դիգին Հասմիկ Սանոսյան Թեմիզյանն է, հարցումը հետևյալն է. Հալեբի համալսարանեն ստացած մասնակիտական բաշարը որքանով օգնեց հետագա դարիներուն օդար համալսարաներում մեջ գարենալ շարունակելու համար, այսինքն Հալեբի համալսարանին ուսումնական մագարտակը ինչպես էր բախտած օդար համալսարաներուն? Ինձի համար շատ լավ էր իսկապես, որովհետև ինչպես ասի, մենք շատ լավ ուսուցչուն էինք և Հալեբ, ես երկրորդ սերունդն էի Հալեբի համալսարանին և լավ հիմք տրված էր, այսինքն ընդհանրապես, երբ որ Փարիզ կացի զարմացա, այսինքն մենք Հալեբի մեջ գծելու կամ ինչ-որ օգտագործած էին բեղումներ ունելու, բեղումի այդ Total Station և այլն ճարտարագիտական դագան, երկրորդ տարին արդեն մենք իշնայինք և համալսարանի հետև բեղում ունելու ես նիվո Total Station օգտագործեինք. Եվ որ եկա Եվրոպայի համալսարանները չէին գիտեր ինչ, այսինքն քորսնական բաժին իրենք չէին գիտեր, մենք Սուրիո մեջ պատրաստված էինք որպես քորսնական հնակետներ, Եվրոպայի մեջ եկա ընդհանրապես իրենք պատմություն ուսանին վերջ, բայց պատմությունը բոլորին տարբեր բան է, այսինքն ես կգարձեի, որ երբ որ դուրս ելեմ շատ ավելի լավ բաներ վերի գտնամ, բայց տեսա, որ արդեն Սուրիո մեջ բավական լավ հիմք ունեի, բայց չէի գիտեր, այսինքն Եվ ճապոնցի, ինչպես մեր ուսուցիչին գինը ճապոնցի անալ շատ օգնեց, որովհետև ճապոնի վերջին տեխնիկ ծևերը մեզի գործորվեցնեին, որ երբ որ Ֆրանսա կացի, սկացի իրենք 50 տարի ետ են, մենք ճապոնական բաներ ունեինք, և Սուրիա հինակիտական կետնի վրա միջազգային շատ համալսարաններ, լավագույն համալսարանները կային, բեղումներ գնային, լա Գերմանիային, Ամերիկային կամ ովևէ երկրը, իթե Իտալիային, և իրենց համար Սուրիա կալ աշխատիլը մեծ առիթ էր, անոր համար լավագույն համալսարանները լավագույն ծևեր ունեինք դեղումին վրա, և ադի օգտած էր դեղույն հնակետներուն և ուսանողներուն, եթե գրծա պատասխանել։ Հարութ, ուրիշ կովեց կոմենտներ, կանի առիթ եղա։ Ուրեմն մեն, օքեյ, Սիրուն Դեր Վարդանյան, հիշադակելի օրեր, Սիրունի եկավ, այո, Էլիզաբետ Մանուկյան, բարևներ բոլորին, Հակոբ Քեչելյան, բարևներ բոլորին Վիեննայեն, օքեյ, ասոնք մյան, Ասնգարի, ուրեմն երազներես մեկներ Հայաստանի մեջ բեղում ունել, և ասի Երևանի բեղումներուն երբ կմասնակցեի, ամեն արդու, որ գպարսրանայինք պլուրը, Արարատ դեսնելու արիցը գար, և ասի ամեն է հստակ եղած օրերը մեկն է, որ նգարված եմ, և Երևանի բեղումներն շատ հետաքրքրական էին, Հայաստանի մեջ հայ երիտասարդ հնակետներով հետ աշխատիլ, նույն ժամանակ այսին խոսակցություն ունենալ և ծանոթանալ մոդեն Հայաստանը, Հայաստանի հնակետությունը և… Աշխատելա ոճի տարբերություն գսկաս, այսին հասկան տարբեր դեղեր աշխատելես, տարբերություն գա ոճին, ստայլին, ծևին։ Այո, ինքը համալսարան է, համալսարանի երկրը երկիր շատ տարբեր է, անգլիացիները տարբեր աշխատին, գերմանացիները և այլն, նախանձրածս գերմանական և ճապոնականն է,
ֆրանսացիները բոլորը եւ են դարբերակ աշխատեն։ Ես ոստի ֆրանսացիները եւ աշխատեցա, որ այսին որովհետեւ Երևանի բանակային որ դպրոցն է։ Օրինակ Երևանին ֆրանսացիներ աշխատեին։ Դարբեր մեթոդներ են, հիմա ավելի լավ ավելի վատ չէ, մեկը մյուսը կամ փոխճացնի, բայց ես ճապոնական եւ գերմանական շատ ավելի փծախնդիր են ամեն ինչի եւ օրինակ Թելմոզան լավակույնը, որովհետեւ ամեն ինքը նայած բյուջեին է դակապոնի, այսինքն կարողությունները Թելմոզանի բարակային օրինակ գենտայիներու ոսկորներու մասնակետը ճապոնեն եւ գերմանիային ուկային, այսինքն իրենք ունեին կարողություն աշխարհի լավակույն մասնակետները փերել, մարդու ոսկորներու մասնակետը ուրիշ մեկներ, այսինքն լավակույն լաբորատորիաները լավակույն մասնակետներ ուկային, ինչ որ իրենք բոլորովին դարբեր software մրացային, որ բոլորս կնանք աշխարհի որ անգույն լալ աշխատին, data researcher ամերիկան չեմ գիտեր ինչ, այսինքն շատ շատ լավ էր եւ սուրյո մեջ ա դեր արավելությունը, որ մրցակցություն մը գար, որ գործեն ամեն մեկ ամեն լավ կամ արդոնություն ունենալ սուրյո մեջ իրենց համար, այսինքն թե իրաք թե սուրյա շատ հարուստ էր վայրը, Հայաստանի մեջ էլ գա, բայց իմ աշխատած տեղը ֆրանսացիներ էին, դարբեր մեթոդներ, բայց կան իտալացիները աշխատին Տյուբինգեն համար սարանեն, գերմանացիներ նույնիսկ սուրյաց տասընկեր ունին, որ հիմա Հայաստանի մեջ բեղումներ գնե Տյուբինգեն համար սարանեն։ Սուրյաչի։ Այո, հայ չէ ինքը սուրյաց, եւ շատ քսիր է հայերը մի քանի բարի ուսանողի, եւ հիմա գերմանիա գաբրի։ Այսինքն ես ճունեցա արի ቱրիստ վայրերը, այդ բայց դա քրեական փորձարություն մներ։ Ասի միս երազներս մեկն է, որ անի այցելել 2010-ին Կատիվան, Գարս, անի եւ ուրիշ վայրեր, վանը շատ սիրեցի, անին երազս էր, բայց երբ հասա դխուր էի եւ հուսահատ, որովհետեւ ինչ որ կարդացած նկարներով տեսած էի, Կրետե բան չէր մնացած, գովեր գարած էին եւ լքված վիճակ մեր ամեն ներք թափած գդերդած, այսինքն կիդես որ գամած գամած փամը բիլի չի մնա, դխուր էի, այսինքն գարձեմ վերջը սիերանի չիկայի։ Իսկ ո՞ր մեկնակիտական տարբեր աշկեր չեմ արցներ թյուրքերը, բայց օրինակ գերմանացի, ֆրանսացի ազ դարած գերենց համար հետաքրքրություն չէ եղած ճարտումսած։ Գաշխադած են, օրինակ Լիքրան Հոնենցի եկեղեցի իտալացիները նորոգած են, բայց իրենք իրենց կորձ գնեն գերտան, վերջը վեդությունն է, որ պետք է խնամե ուշադիրը լա, եւ այդ դրամատիկությունը դեսնա խորջի գա, այսինքն ուրիշ վայրերա դուշպա վան եւ որ այցելեցի խորոված գնեին, պանիկ կհոտ, շատ շատ ծավալի էր ինձ համար, որ ոչ մեկ հարկանք չի գա մշակույթի եւ մանավանդ երբ որ իրենց համար թշնամի է մշակույթն։ Հոն հետաքրքրական բադայց, ավասինին բդույթի ժամանակ էտ շաբուշ տեպե անով ուրարդական բայր մներ, եւ Բահագը Մեհմեդ անով մարդ մներ, երբ որ սի հայեմ հուզվեցավ պատվեցավ, ասավ իմ մեծ հորս անով Վարդանի հայ է, հանեց եւ ինքը հայերեն գսորվի, հետաքրքրական էր, եւ սկացի թիմացս հայ մնե, չսկացի որ օդար մնե, եւ այդ շրջանի մեջ ընդհանրապես երբ որ սեի հայ եմ, չէի գիտեր խոսին, բար գնային, ասենք գսկայի որ գիտեն ինչ պատահած է, եւ գիտեն որ հոստեղ չենք, ադի ինձ քիչ մը սպոպանքի ծեր մներ, բայց լեզու չէի գիտեր հետերնին խոսել։ Գիտես մամիտ, կես կանցնի որ ինչ կգաճես, հնագիտության բաժին չէ, այսպես մարդոց գտնել։ Այո, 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 այսեն հնակետները աս կորցն ալ գնեն, երբ եմ են երթան դեղ, այսին էթնիկ ատ կողմն ալ գա գերտաս, եվ իրենց մեկը գիտնաս երբ եմ բատմություն, եվ ինչ-որ Թելմոզան գնեին դեղացներ հետ խոսեինք, համար երբ եմ են հնակիդական հազարավոր դարիներ առաջ եղած բանը, որ հնակետը չի գնար ասկնալ, դեղույն ժողովուրդը սովորության ծևով բահած գլա, եւ երբեմն դեղույն ժողովրդի միջոցով գրնանք բացադրությունը հասկանալ, այդպիսի բաներ ագլա հնակեցանից, այսին վերջավորությունը հնությունը մարդու ավանդությունը կբացադրի, իրար հետ կապ ունի։ Ասի հալե վերջին այցելությունս է, եւ քրոջաներս Մարիան եւ Նանորը, որ Կանադա են եւ քրաձ էին,
Ուրեմն ընդհանրապես Հալեբ ամեն այցելելու սկսիր էի երթալ եւ հին Հալեբ այցելել Պերտը եւ Մերսի շուգան գսկայի հայրավոր դարիներ առաջ կքանես կոր Վերջին այցելելուս առաջարկեցի արգաձախություն արգաձախնդրություն անենք եւ ընդհանրապես երեքով շատ արգաձախնդրություններ ածենք եւ որոշեցինք արդյունքներ անք քարելով քարեցինք մինչեւ գացինք ամեն անգին նկարել եւ արդեն վերջավորության հոգնած էինք եւ ես դագային աս անգինը նկարեմ ան անգինը այլ վերջավորության եւ ռամադան էր ինքնաշարժ չի դար սկսան մարիան եւ նանորը փախիլ անի արդեն գարձեմ քայլող դու մերտանք Եվ վերջին օրերն էր ասիգը, վերջին հիշադակներ Հալեբեն, բավական նկարներ ունիմ այդ օրերին։ Ինչ կա Հալեբի այս շրջանին ամենաշատ դպավորված, որպես հնակետ, աչքիդ։ Պերտն է ինձ համար ամենը հին շուգանալ, բայց մանավանդ Պերտը, որովհետև Պերտը մենք կտեսնենք միան վերջին հանքերվանը, բայց Պերտին դագը տարերու պատմություն կա, այսինքն նույնիսկ Մեհիամը կա, այս չի դեր չերևիրի, որպես մասնակետ կնաս տեսնել բեղումներու ժամանակ պախտավորություն ունեցեր եմ, որ գտեսնես, այսինքն գուդագված մշակույթները տարերու ընթացքին եւ դարբեր եւ շատ հարուստ, շատ ես շատ կսիրեի Հալեբի Պերտը։ Հայերու ինչ որ պատմություններ կա կապված Հալեբի Պերտ, հեչ դեգություն կամ պամունես, Իկրամ մեզ։ Գսեմ մեզ ընդիկրանը ասած է, թուրին վրա կրած է, իմա լսած եմ, բայց ուսումնասիրությունը չեմ գիրել։ Պաստ կամ պամը չի գա բարձավես։ Մանտարապես տրամները պաստ կլան եւ լսած եմ որ հայեր կա մեծ ընդիկրանի տրամներ կրծադեն սուրյոգի։ Որպես այսին ինչ որ ագանչ այսին պերնե ագանչ լսված բաներ են, բայց ուսումնասիրություններ չեմ գիրել։ Անջոքի մեջ ինչ որ բիդիկան քեզիս մասին է, այո գտնված է մեծ ընդիկրանի տրամներ։ Այո հասած ենք եւ պաստեր կա, բայց ուսումնասիրություն կամ այդ փաստերը ուրեն այդ գդորները որ թանկարանի մեջ չի գտնված է, չի գտնված, այսինքն ամեն բան չի բերված եւ չի գտնված։ Հիմա Պերտին հետ կապված հիշեմ բանը հիշեցուցիր, որ Քոհարի Սիմոն Աբկարի Սիմոն Աբկարյան չերինչան։ Մայստրոն Քոհարի նվագախումբի։ Այո, Աբկարյան եմ ագանունը։ Աբկարյան։ Աբկարյան։ Ինքը այն ամենը որ Հալեբ է գավ, հայրը ցե դա հարցազույց լրավ եւ հետն է գիշեն պատմեց որ իր հայրը Պերտի մեջ փանդարգված է, այդ պատմությունը իջեցի եւ հաջորդ օրը Մահաբադի ժունի ինչ որ գիշեմ եւ մատներով փորած է Պերտին եւ փախած է։ Ադի դպավորեց ինձ, այսին եւ ինքը շատ հուզվեցավ երբ ադի պատմեր եւ ինքը այդ Պերտի մեջ տարիներ հետո ելույթ ունենար։ Այն դիգին հասմիկը գրեց անունը Սեբո Աբկարյան։ Սեբո, այո։ Ոս ուրիշ մեկն հիշեց։ Սիրուն Դերվարտանյանն ալ հիշեց, որ Հալեբի թանկարանը գա տրամները, այսինքն փոսեի։ Տրամները որ գոհսին գոլ դիգրամ մեջի ժամանակվա եղած դրամները։ Շատ լավ։ Մերսի Սիրուն։ Հաջորդ դրաներ ազնի։ Ուրեմն հոսկասնինք Ժնև։ Ժնև կալնա բախտի պերման պեր, որովհետև հայոց անողները դունը մնացած ամենց ծանոթացա ուրիշ հայ հնակեդիմա, անունը Արմենուի Մգարդիչյան է, ինքը Զվիցերյանի է նեգացել Փարիզ եւ իրենք ընդանիքով անի հայերեն են, որ տարեր առաջ ցկած են եւ Ռումանիա աբրած եւ Զվիցերիա հասած։ Ինձ համար իրենց իր ընտանիքին ծանոթանալը ուղղակի դեսա, որ հայը ինչ ուժ ունի, ինքը հայկական դպրոց չի կացած, բայց հայերեն գխոսի, հայերեն գքրի, հայերեն գարտա, քարնի դաջարի մասին ուսումնասիրեց, Հայաստան բեղումներու գերտա դիքրան Արցախի մեջ դիքրագանագեր դեղումներու մասնակցած է։ Այսինքն 1000 տարի առանց հայերենիքի, առանց ոչ հայության մեջ եւ այսպես հայ մնալը ծուրեմ վաղ չի գա ասասքիմը։ Մեկ ընտանիքի պատմություն է դա։ Այո։ Իր հայրը բան է, երաժիշտ է հայ քարտան, որ հայկական երաժշտություն եւ ոչ հայկական եւ գգաբե հայկական, օրինակ Մեծաբադի Մուրացկանները օպերայի վերածած է ֆրանսերեն լեզու եւ ինքը երաժշտությունը գրած է, որ կալ դար 2020-ին ելույթ տեսնա Եվրոպայի մեջ եւ միջազգային ծրով։ Եվ այսպեսի իր մեծ հայրը, մեծ մայրը պրոֆեսոր
պրոֆեսոր են քիմիական մեջ ցին բախտի պերմամբ ծանոթացա եւ արդեն գտեսնես անիի մասին շատ զորվեցա անիի հայերը եւ վավերագրական մնագա we are from ani ռումանիա 2019-ին համակոմարի կացած էի հոնալ ինձի այդ հոնդերի ռումանացիները պատմեցին հայերու մասին եւ եկեղեցին մկացին հայկական էր այսինքն ուր որ հայը անցած է դեղացի ժողովուրդը արդեն կիդե պատմությունը եւ իմացա որ մանտին հայ անիի ճաշմն է եւ հայկական անունը ագանչաբուր է կամ ագանչի գնման ագանչաբուր Laf, eşi geldi, hede exclusive information abi. Ben live'in aniyi mi çoço, or mantan, mantiyi iskagan anunu agan çabur. Ye, ani karaki, uremen caşe gace. Ayo. Aşt babaykragan film vorunis urge gal deliye desnel, gam arit gal çok. Ayo, YouTube'i vrage katna, we are from Ani. Atpes gete, gırnam gar gel verçe. Şat yer ani, yer ani, ayo, yeteli. Samur heda kır kırvaj e. Hima des gönlün kısım var ay zaman again aniyen aniyi hayır. Çünkü Rumaniya hastad vaj kam Rumaniya of hastajen. Etpes kam. Ayo Rumaniya hastajen bu yev Hungarya. Okay. Heda kır kire ay zaman again. Çatla. Açıl telaz mı? Ասի ուրեմն թեզիս համար նյութը սկանտերներն են, ինչպես կտեսնեք լամպերը, ուսումնասիրելու քրիստոնեության սկիզբը։ Եվ հիմնական չորս վայրերը Պալմիր, Ապամե, Դուրագրոպոս եւ Անջոք էին, եւ պատերազմը սկսավ, երբ արդեն երեք այդ վայրերը քանդվեցան եւ հոմ մնացած սկանտերները։ Ուրեմն մնաց միան Անջոքի բեղումները, որ 30-ականներում ամերիկացիները ըրած էին եւ այդ դարիներում գարելի էր հեդերնին դանիլ, անոր համար գրծա 2015-ին ամերիկա երթալ եւ ուսումնասիրել գանտյաները եւ արխիվներում միջոցով յուրաքանչյուրը գտնել որ այսին որ դունեն որ պանիկեն եւ ուր գտնված է որ եկեղեցի են կամ մեհյան են եւ այդպիսով ավարտաժարս կրեցի Հետաքրքրական բաժինը, որ հիմա ինչպես կտեսնեք website-ը Princeton համալսարանի արխիվները online են եւ միշտ հայերը հիշված են Անջոքի հայերը 1938-ին, որ մեծամասնություն էին, ինչպես նույնիսկ պատմակետներու համար շատ հետաքրքրական աղբյուր է հնակետներու գրած Արորիայի մեջ հիշվածները հայերու մասին եւ փախումները այդ օրերուն Եվ ինչպես սանջակը նվիրվեցավ։ Բոլորը կրված է, եւ շատ հետաքրքրական էր գարտալ։ Ինձ որպես ես հնակետի համար գարտայի պես կտեսնեի, օրինակ մեջը շատ քաղաքականություն կա եւ հոն ներգա էին եւ արորիա գտեսնեին, իրենք կարծնակրին իրենց համար արխիվն են։ Եվ բոլորը ասոնք հիմա գարելի է ով է անց մտնա եւ տեսնի online։ Տեսեք ոչ թե դագավին Մայիսին մի դելաս կորոնայի պատճառով եւ այս կանտերներն են ինչպես կտեսնենք այսին կտեսնենք ինչ որ թանկարանի մեջ կտեսնենք եւ ուսումնասիրող դարբերը մենք կդրված բեղումներու ժամանակ եւ այսին այսպես կգտնվի Ուրեմն ասի 2015-ին հայրամյագի արիտով մեր արմատները մեր ցանկը գիմն է Մանուշակ Կարնուզյան անունով որ ուզեց ինքը Շվեյցարիայի հայրը հայ է եւ հայության հետ շատ կապչուն էր փորձեց գիրք մանել եւ դարբեր անձերու հետ հանդիպումներ ունենալ եւ հարցներ իրենց ուրեմն մեկը ես էի եւ իր հարցազրույցի միջոցով է որ անդրադարձա արմատներս անի հետ կապված եւ Շվեյցարիա երբ որ Աբրեցա եւ աշխատեցա դրոցներում էջ այս գամուրջը որ հնակիտություն ինչպես կնա գամուրջը լար հայերու եւ թուրքերու միջե որբեսի դեսնեն մեր մշակույթը եւ հարկանք եւ այդ շրջանին ասի այո պիտի այդ իր հետ դեսնվել է սերջ որոշեցի որ պիտի երթամ Թուրքիա եւ Բեղումի մասնակցեմ առաջին անգամ փորձեցի 2015-ին անջոք մերժվեցա վերջի 2018-ին էր
բեմ համալսարան է փորձեցի նոր ընկերիկի շրջանի մեջ նոր եմ երժվեցա վերջին 2019-ին նոր եմ երժվեցա այլ չեմ գիտեր գարժե փորձել բայց Իզմիր անցյալ տարի գրծա համակումարի էր տալ եւ անցրածարծա որ գարձեմ ավելի ճիշտ է չէր տալ որովհետեւ մենք հաջախ հաբրիլ 24-ին գսենք չեմ գիտեր գսեմ որ այո գներենք բայց չենք մոռնալ բայց ինչպես գներենք մեգումը որ ինքը հբարդ է ինչ որ լավ ինքը ներողություն չի խնդրելու որ այսին երբ որ Իզմիր կաց եւ հնակիտներում հետ եւ դեսա ինչպես վերքի հետ կփորձեն խաղալ եւ հբարդ են իրենց ծրազով եւ նույնը մի դենեն անդրադարձա որ մեր ներելը ինչու մի դեներենք մեգում այսինքն եւ վերադարձես վերջերտեն բոլորով ինձ ուրիշ ձեւ այսին արեմուտքի մեջ կսեն այո բայց ադի հին է պետք է ինչու մի մորնամ փամը որ իրենք կշարունակեն որ անոր համար այդ օրվանի այդ մայիսին էր 2019-ին շատ ավելի սկսա կարոսչությունը որ պետք է բահբանենք մեր լեզուն մեր ուղղությունը պետք է հայադար կրենք եւ պետք է շարունակենք մեր մշակույթը որովհետեւ լուրջ աշխատանք կա մեզ ոչնչացնելու եւ հբարդ են քիչ մաս քիրքի մասին կամ քրողի մասին Քրող ուրեմն Մանուշակ Կարնուզյանով հետաքրքրական անձնավորություն ունի։ Ինքը շատ հայոցյան, այսին իր հայը լալը չեքիցած կամ որ հայրը Ջեյմս Կարնուզյանով բադվելի մներ։ Եվ Մուսալերցի է Լիբանանեն։ Ինքը Ազալայի հիմնադիրները մեկն էր։ Եվ շատ աշխատանք տարած է Մոնտեին հետալ։ Եվ ոչ շատ սիրված հարկված անցնում է։ Հիմա ինքը հետ մահու հայդար արածյա դիգա եւ զավակները իրան անցած են չէին գիտի։ Այսին զավակները քաղաքական գինը զվիցրացի է։ Եվ աղջիկ ինձ դեսա հայրս չեմ գիտեր ինչու ամենք չէին գիտի։ Եվ վախծած են, բայց ընդհանրապես հարկված սիրված անցնում է ղազը։ Եվ ինքը աս քիրքեն վերջ արդեն շատ ավելի հայերու հանդեպ հասկացավ ինչպես հայ է ինքը։ Այսին բարդագանցում ներառաբորվես հայ, բայց ինքը տալ կդավ իր արմատները եւ հիմա անգերու է շատ հաճելի գիմն է ինքը բեր մայրաքաղաք գաբրի քիրքի մեջ ուրեմն ջալփել հայ մարտոց հետ ինտերյուներեն այդպես կնան քսել 12 հայեր ընդրա ձեզ վիցերիա աբրող մեջտեղին Սարգսյանյանը որ իր միջոցած ծանոթացա ինքնն շատ աշխուժ մեկն է որ միշտ հայ տատ կբաշտանի եւ համակումարի մը ծանոթացա ձեզ Սարգսին Փարիզ եւ երբ Ժնևա գա Սվիցերիա գավի մեջ էինք Եվ 12 անցերը ամեն մեկուն ընդանիքը արմատները եւ գործեք որ այսինքն կերմաներնով է քիրքը եւ հայության մասին այսինքն ես որպես հալեբա հայ եւ հնակեց ամեն մեկուն պրոֆայլը եւ ցցնելու այսինքն մոզաիկ մահերու զվիցերիո մեջ Դժբախտը բար չի գրծա մասնակցի 2015-ին նրած երևույթներում որովհետեւ ամերիկա է իրաց շրջանին ինքը 2014-ին պատրաստեց բայց այսինքն Կարնուզյանն ահոս որպես ուսանող է գաձե եւ շատ հայտի հայ թեմքեր անցած են Ժնև եւ Լոզանեն որպես ուսանող խոսի երանի քիչ մասն ծածին բացմես որպես նա քաղուտ որպես Ժիվիցերիայի քաղուտ այսպես է տեսնում միշտ հայ ուսանողներ է գաձեն Ժիվիցերիա նախ կամ որպերը քալը ուրեմն 1887-ին 1922 մինչև նույնիսկ masters-ը մը գա ինչ հայեր ուրեմն նույնիսկ Ռոստոմը Ստեփան Զորյանը Տրոշակ թերթի հիմնած է այստեղը եւ ոս ծանոթացած է իր գնոջը որ իր գինը Էլիզաբետ Շահնազարյան է անունը Շուշի իշխաններուն աղջիկն է որ եկած է հոս ուսանելու եւ առաջին գիներեն է որ PhD ստացած է Ժնևի համալսարանի մեջ, այսին Ժնևի պատմության հետագա եւ իր տորնիկը հիմա այսօրվա համալսարանի ռեկտորին գինն է Ժնևի։ Եվ ունենք նոր Ավեդիս Ահարոնյանը, Բրուպեն Սևակ, շատ թեմքեր կան, որ անցած են Ժնևին։ Իսկ այս Լոզանի համալսարանը շատ կան։ Շատ չէ, Լիբանանահայ, Սուրիահայ շատ քիչ են։ Okay. Ավելի թրքահայեր կան եւ պարսկահայեր։ Ընդհանրապես Սվիցերիայում էլ քիչ է հայության տիպը։ Ուսանողներ եկած են եւ Վադվելի մը գա եւ որ Բենյան Որփանոցը ազեկած էր
ցեղասպանությանեն վերջ Պերա Ձևորբեր եւ Հիմնա Ձևորբանոցը եւ Ահարոնյանը Էլիզաբետ Շահնազարյանը հոնդեր կացեր հայերեն տասավանտած են որ վերաբերեցնեն լեզուն։ Ձերկա այչենք գամատիկետոնա չէ։ Բեր Ժնևի մեջ կետրոներ հիմա չի գա Ձևորբերը ֆոնդացիոն ունին եւ հոս ֆոնդացիոններ կա շատ հայերեն, բայց պատմությունը քիր կա պատմությունը գա։ Յորդանոց Բենյանի չեմ գիտեր, բայց Ժնևինը գիտեմ չի գա։ Անիտարցիալ հարցում հիշած վերջին հիշած Կիրկի Դամարոստիգին հասմիկը հարցնե անգլերենի թարգմանված է կամ ֆրանսերենի։ Չէ, մի անգլերեն, ես ա չեմ գնալ։ Հարութ կովը ուրիշ կոմենտներ կա, քանի այո, կան։ Հրամայ։ Օկեյ։ Ուրեմն Քևորգ Գյուլումյան, իմ գարձիկովս աշագերտի աշխատասիրությունը մագարտակը կբարձրացնե քան համալսարանը, ասի այդ վերջին հարցումին համար։ Սևան Կանցաբեդյան, happy for you Անի, Մարի Բաղդոյան, Քարջյան, բարև բոլորին, սիրելի Անի, հաջելի է քեզ դարձյալ տեսնել ու լսել, Մարալ Դիկլիկյան, բարևներ Անի, Գարոդալի բաչիկներ, հալեբեն, Սիրունդեր Վարդանյան Վարսկերնից գդար, Արքի Փայասյան Վարսկերնից գդար, Մանուշակ Տեր Վարդանյան Վարսկերնից գդար։ Մի այն ասքան։ Շատ լավ, շատ լավ։ Բարևներ բոլորին։ Ճանաչեք ինձ, հաջորդ դիգարը։ Ուրեմն ասի վերջին դեպքերի հաջող համակուրմարներու գերտայի եւ 2015-ին գրծածից չափ առողջություն։ Մերսի։ Արծածից չափ համակումարներու կացի եւ ամեն անգամ որ գերտա ելա Ամերիկա, Անգլիա եւ այլն, միշտ որ ցանկը կա գտնրեմ հայեր եւ միշտ գերտամ եւ միշտ հայ մգելա, օրինակ Տեքսասի մեջ լիբանանա հայ մգար, Անգլիայի մեջ Ավստրիայեն հայ մգար եւ ամենի հետաքրքրականը Ճապոնի մեջ խուբ մ հայեր դեսա Հայաստանին, շատ հետաքրքրական է, ուրեմն ասի միջազգային թանգարաններու համակումարն է, որ 5000 հոգի ներգա էր, անցյալ տարի Ճապոնի մեջ էր Քյոտո, եւ Հայաստանին խումբ, որ իրենք ինքնաշխատությամբ հիմնած են Իքոմ Արմենիա եւ ներգա էին եւ շատ փայլուն ելույթներ ունեցան եւ այս քիշերը խմբային նկարվեցան եւ այդ օրը կիցա, որ հայության վրա վախ չի գա, լա Հայաստանի մեջ, լա աշխարհի մեջ, որովհետեւ փայլուն աշխատասեր SPC օրինակներ կան եւ իմացա, որ մեջ գա, այսին շատ հետաքրքրական է, Շվեդի մեջ դիգինատ Անի Ավակյանին քույրն է, Ճապոնի մեջ որ ծանոթացած եմ, ուրեմն լերը լերան չի հանցիվիր, հայ հայո գանցիվիր։ Շատ դպավորիչ էր ինձ համար, այսին չէի Երևայր, ես Ճապոն գերտամ գոր եւ չէի Երևայր, խումբ մը հայեր գտեսնեմ, 5000 Ճապոնիկ ընդայմս ես գիշեմ շատ վիդեո դարացվեցավ Ճապոնիկ բզդիկ Արամ Խաչատուրյանի սիմֆոնիայի մեգա գնուվակեն Սկերուտին հետաքրական հարաբերություն մի եղած է կամ կապ մգա չեմ դե ինչ կարծես որպես հնակետ Ես իմ Ճապոնի հետ կապը ինչպես սի հանդեպ դգարությունն է Ճապոնի որովհետև մեր համալսարանի մեջ հիմքը տնող պրոֆեսորին գինը ճապոնցի էր եւ մեզի շատ լավ հիմք տված։ Հայեր այնտեղ։ Հայեր չի հանդիպեցա, բայց գարտացի որ եկեղեցի մը գա, բայց այդ քաղաքը չի գրծա իր տան, բայց ինչ որ ինձի պատմեցին, իրենք հաջող կերտան Ճապոն եւ շատ լավ հարաբերություններ ունին։ Հիմա Սուրյո մեջ ունենք խումբեր, գարձեմ Հայաստանի մեջ ա գա խումբեր, բայց իրենք հայերու հետ գաբի մասին բայց շատ լավ, օրինակ ինչ որ պատմեցին, իրենք ամիսներ արդեն մնացած են, փոխ հարաբերություններ ունին, ինչ որ կգազմագերվեն, շատ լավ հարաբերություններ։ Ճապոնցիները ընդհանրապես աշխատասեր եւ հարգանքով են։ Մենք նկարները վերջացինք Անի, ու ճիշտ շատ հետաքրական, այսպես բդույթ մներ, անցյալով, ներկայով եւ ավակայի մասին էլ խոսեցանք։ Գեցինք այդ ինքով երջանք, եթե պաներ կա, հարուտ, ինգեր։ Այո, սաղ, մեկ կոմենտ կա, կարտամադալ, ուրեմն ծոլին է Ջելատյան Զարենցյան, բարի երեգո հալեբահայեր, սաղո հարուտ և շնորհալի հնակետ Անի,
հսկա գիտելիքներովը ճոխացուցիր այս հանդիպումը։ Շատ հաջելի էր եւ հետաքրքրական էր Սաղո, բաժին մնագար որ շատ հիշվեցավ Թել Մոզանը, որ Սուրյո մեջը, եթե գիշես մեր վերջին բդույթներն էր, որ ես եւ դու նրանց ենք Չի անի նա դու workshop-ի մասին։ Այո, այո, հետաքրքրական էր հիշեր այդ բոլորը։ Այո։ Դարձյալ կոմենտները կհասնի արդեն։ Մատիկ Էբլիվատյան անին հայրը։ Բենիենի հայ որպանոցի հիմնադիրը Անտոնի Քաֆտ Բոնարն է, որ որպեր բերած է, դպրոցին գողքին ունեցած են դպարանը, որ հայերեն Մադենաշարմը հրադարակված է։ Հասմիկ Սանոսյան Թեմիզյան, շնորհակալություն Պովանտագալից զրույցին համար։ Պատիլ Արապյան, շատ հաջելի էր սիրելիներ։ Հուրի Էբրիգատյան Մաղակյան, աբրիկ բոլորդ։ Այսքան նորեն, այսինքն շնորհակալություն Անին այսօրվա հանդիպումին համար, շատ հաջելի էր ինչպես Սիսաղո, շատ նպաներ հիշեցի մանավանդ Թել Մոզանեն, եւ իր բոլոր պատմածներն էլ այսպես սազիտ պես ճամփորդություն մներ եւ բդույթ մներ, շատ արագ։ Մերսի, մերսի արդ։ Անի, վերջին խոսքը քեզի, գիտես հետաքրքիր է, երբ որ մեկը անցյալը գուսումնասիրե, եւ մեջը գաբրի, եւ ստիպված է ներկա ապրիլ, եւ աբակայի մասին մտածել։ Ինչ հետաքրքիր է, աս մարդիկ ինչպես այսպես գաբրին աս բոլոր ժամանակները։ So, մերսի շատ, վերջին խոսքը քեզ։ Շնորհակալություն ցեզի, հիմա գիտեմ բոլորս ձանը շրջանը ապրեցանք, որպես հայեր եւ որպես սուրիահայեր, այսինքն սուրիո պատերազմի վերջ Հայաստանի աս պատերազմը եւ ձանը էր, բայց գիտենք որ Հալեբը մեզի շատ բան տված է եւ Հալեբի մեջ մեղուի աշխատանք տարված է, դպրոցները, գարույցները, մեր ուսուցիչները, մեր ամեն ինչ, եւ մենք որպես Հալեբը հայեր ուր որ ենք, մենք ժամփամ ունենք եւ բարդագանցում ունենք մեր լեզու, մեր մշակույթը փոխանցել, եւ պիտի քոյադևենք, եւ անցյալը գրելով առաջ պիտի երթանք, քանի մինչեւ այսօր քոյադեված ենք, պիտի քոյադևենք, այսինքն այո գինանք, բայց ոտքի գելնանք եւ գբայքարենք, եւ ինչպես Ուիլյամ Սարյանը, Սարյանը ասաց, եւ երկու հայ գանտիպին անպայման նոր Հայաստանը գեմ է։ Եվ ինչպես որ Թուն եւ Հարութը ըրաձեք, մեզի նոր հալես Հայաստան, նոր հալեբա Հայաստան։ Միդի շնորհակալ եմ, լավ վիդուսանք եւ լավ վիդելա։ Շնորհակալություն ցեզի, շատ հաջողի էր։ Մերսի։ Բարձրավես կուզեմ եք բան հստակացնել, որովհետեւ այսին Եվրոպայի, Ամերիկայի համալսարաններն լավ են, բայց բարձրավես այդ որ քիչ մը շեշտեցի, մենք միշտ կգարձենք որ այդքան լավ չունենք, բայց երբ որ գտեսնենք հիմա շատ երկրներ, բանից գտեսնես ունեցած տալատքան վատ չէր։ Ադիո գեծի ճշտեն։ Այստեղ ֆրանսական ամարսանը իր մեթոդ ունի, շվեյցարիան շատ լավ պայմաններ ունի, բայց Հալեբն ալ իր դեղ ունի, մեր սերդերուն եւ մեր հիշատակներու մեջ։ Ես խոսքեդ մեկնած մեր բոլոր սիրելի Հալեբցներուն, որ գրուպի մեջ են, մենք վաղվին այդ պիտի սկսենք պոստի, ուշադրություն եք, ասես վերջին ամիսը սիրտ չուներ մեկը ինչ-որ բան գրել եւ այլն, բայց վաղվին հուսով եմ իդ կսկսենք գրել։ Նորեն գիշեցնեմ, տեսեք, այսօր Անիեն ըսաջանալ, ըստ երևույթին մենք շատ ավելի կարևորություն պետք է տանք մեր հուշերուն, պատմություններուն, որովհետև ըստ երևույթին մենք դեղ փոխող ենք, բայց մնացած ենք ամեն դեղ։ Այդուր համար աս հուշը, աս պատմությունը շատ մեծ կարևորություն ունի, շատ մեծ դեր պետք է խաղա եւ այսօր մեր կյանքի մեջ եւ աբակայի մեր սերունդներուն համար։ Այդուր համար նորեն մի դի խնդրեմ, գրուպ եղած է, որպեսի մեջ չեք կրենք մեր հուշերը, պատմությունները պրգելու համար, բահելու համար աբակայի սերունդներուն համար, սո կրեցեք։ Վաղվենը ետ արդեն հույսով եմ ամեն մարդ ինչ գիհիշեք, ինչ ավանդություններ ունեինք, ինչ սովորություններ, թեմքեր, դեղեր, խանութներ, ինչ որ գրնակ կգարջեք, որ կարևոր է որպես պատմություն Հալեբի համար, որով այսօր գնալ Հալեբը դեղ եւ գա եւ չի գայի մեջ է,
բայց ենթադրենք, որ օրին մեկնալ բոլոր հալեպցինքնալ ընդեղեն պիտի ելեն։ Սա մենք հոն իսկապես մեջ հսկա մշակույթ պատմություն ունենք։ Բրգելու միակ ճեվը քրելը, բացմելը, փոխանցելն է։ Այս բջլիկ գրուպը, բջլիկ փորձը, որ ռաջենք պարզապես այդ ամենը բրգելու համար է։ Վաղվնե հույսով եմ, ետ կշարունակենք, ուժ հավաքեցեք, համը չվերջացավ, հողը գերտակ ուկա, գամքն է կարևորը, թողմանա, լավ մնացեք բոլորդ։ Մերսի Անի, մերսի Հարութ, մինչ։ Մերսի Ցեզի։ Բայ բայ։ Պարսկենդ կարա։